մեր պատմության այդ ժամանակահատվածը, որը մեզ հնարավորություն տվեց ունենալու Սովետական Հայաստան և հնարավորություն տվեց ունենալու այսօրվա Հայաստանը, ու մի խնդրանք որդոր, որ ես գիտեմ, որ տարբեր դիտահետազոտական ինստիտուտներ, հատկապես պատմության ինստիտուտը, համալսարանները նախատեսել են դիտաժողովներ, շատ կուզենայի, որ կառավարության գոնե իրավասուն ներկայացուցիչները մասնակցեն այդ դիտաժողովներին, որտեղ շատ մեծ ասելիք է լինում և նաև մեզ ապագայի համար ուղեցներ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ, գիտեք, նրանք ես կարծում եմ, որ ոչ միայն առաջին հանրապետության, այլև մեր ժողովրդի պատմության իմացության համարտակի բարձրացումը Հայաստանի Հանրապետությունում և երկրորդապես այս ժողովրդի շրջան շատ կարևոր դա ինքնության և ինքնագիտակցության նկատմամբ շատ կարևոր դրդիր է և մի քանի օր առաջ թանգարանային երեկոյի շրջանակներում ես եղա մի քանի թանգարաններում և հավաստիացա, որ այդ փուլում առաջին հանրապետության դիտարկած մեր թանգարանային ֆոնդում իսկական քանակի հիմքեր կա, և ես մշակույթի նախարարին խնդրել եմ, որ մենք այդ ծավալը հասկանանք և նրան առաջկա մի կարողան ընթացքում պատշաճ մակարդակով ներկայացվի հանրությանը և ոչ միայն ուղղակի որովհետեղ տեղադրվի, այլև իրազեկումը պատշաճ մակարդակով, որպեսզի մարդկանց հոսքը, դպրոցականների հոսքը, երեխաների հոսքը այդ ցուցադրություններ չդադարի։ Եվ վերջի հարցը կնչեցնի ջնով Բալասարյանը։ Ես ինձ շնորհակալ եմ նոր կառավարության բոլոր անդամներին և հարցը ուղղում եմ վարչապետին։ Պարոն Փաշինյան, դուք վերջին ժամանակներում շատ կարևոր հայտարարություն եք արել, որը վերաբերում է